Մոտքի շերուն մի ջրակ է վարվում Սիրտը փոքրիկ չի կոտրվում Չի մարում քամին պատմում է Բարոդի լեզուն Բայց նա կպատմի նորը այդ կամուն Լույսեր, ոսերը, լույսեր, հույսեր Քո սիրտը չի կոտրվում երբեք Թող պատերազմը գոռան մտության մեջ Կամքը հաղթում է, սերը հաղթում է Քո քայլերի սնվում է նորը Կամքը հաղթում է, սերը հաղթում է Սիրով է գրվում վաղվա օրը Հալովս Բարև Ալեկ Անհանգիստ էի ուզում էի իմանալ քնիչին հանդիպեցիր խոսացիր հետը Չէ լովս Մի հատ ադոնցենս տուն պիտի գնամ հետո կհանդիպեմ մի քիչ ուշոտ քնիչին Վերջը քոնն ես անում Ես չեմ անում կյանքն է անում ինչ որ պետք է Հետ կանգնի այդ վրեժի մտքից քանի ուշի Ալեկ Լովս Ես քեզ 1000 անգամ ասել եմ ես այնպես բան չեմ անի որ ինձ վնասի ասել ես, բայց վրեժը կկործանի քեզ Ախպերս տես Այդ աշխատանքն է ադոնցին մոտ գտնվելն էլ ինձ շատ պետք է որ ես փաստեր հավաքեմ ու դեմ տամ դրան այդ փաստերը Լավ, բայց էլի եմ խնդրում քեզ գուշե Եթե իրոք ինքը դավաճան ուրեմն համել շատ վտանգավոր մարդ է Ես միամիտ չեմ ես հասկանում եմ որ ինքը վտանգավոր է բայց այս պարագայում ես ավելի վտանգավոր եմ ախպերս Իրա նմանները պիտի պատժվեն ու պիտի պատասխան տան էլի եմ ասում Ես ինչ եմ ասում, դու ինչ ես անում Լյով, ուրիշ տարբերակ չկա Դրա նմանները այդ դավաճանները մի բանի են արժանի Ինչի մասին ես խոսում Ալեկ Ախպերս ադոնցը տոտի մեռնի Լյով, նման մարդու համար նման բացայտումը մահվանը համարժեք բան է Ալեկ նորից Կարճ ասած այսօր կհանդիպենք խոսենք լյովս լավ Չէ, այս փողերը տանեմ գցեմ քարտի վրա Թե չէ մի օր կորցնելու ես Ռոզա Այ, համելս թե որ մնա ապահով չի Մի օր խմելու ես Ռոզա Տունդ բունդ վառես Այս փողերն էլ վառվեն գնան ափսոսը Դու ես վառվեն բլոճները վառվեն ոչինչ Բայց փողերը ափսոս չի մոխիր դառնան Չէ, տանեմ գցեմ քարտիս վրա Գնացի Ով եք դուք, արա, այ անուղեղձերի ակերներ, ով եք դուք, չեք կարում արա 3 հոգով մի հատ փստնքոտի հարցեր լուծեք հերիք չի, մի հատ էլ զենքը թողում եք մոտը հետ եք գալիս, արա։ Ինձ նայ հələ, արա, ինչի ես տեղյակ չեմ որ զենքը թողել եք մոտը, ավելի ճիշտ որ խլել ա ձեռներիցը։
Մտածում էի, Ինչ էիր մտածում։ Ասում եմ ինչի ես տեղյակ չեմ։ ուզում էի ձեռից վեկալեի հետո ասեի։ Ինչի, գիտեիր որ գլուխդ կջարդեմ։ Նայում եմ դες սիրտս խառնում արա։ 3 հոգով մի հատ փստինքի արդ չեք կարեցել ուծեք։ Ռադ եղեք, աչքից չերևակ։ Բա դու Վարդան, ով են սրանք։ Ինչի համար են սրանք ստե։ Ինչ են անում իրանք ստե։ Բարև Սար։ Մեռակ ես սպասելով արփի։ Մեղքդ չեմ գալիս, ես ցրտին այսքան սպասեցնում ես։ 2 րոպե, ընդամենը 2 րոպե եմ ուշացել, դու արդեն պատրաստ ես ինձ դատես Սար։ Չնայած սովորաբար դու ես միշտ ուշանում ու ես երբեք չեմ բողոքում։ Նաեւ ոնց է երեսով տալիս։ Արի գնանք, քանի ավելի չեմ սառել։ Ոնց չեմ ուզում դասի նստեմ։ Ինչ չես ուզ։ Չեմ ուզում դասի նստեմ։ Արփի կատակ ես անում։ Ոչ, շատ լուրջ հայտարարում եմ։ Ես Արփիադոնցս այսօր ոչ հավես, ոչ ցանկություն չունեմ դասի նստելու։ Արի այսօր ինչ որ հավես բաներ անենք։ Ուրիշ բաներ, չգիտեմ, նենց բաներ, որ չեն կարել ու որ դու կանեիր։ Համաձայն ես։ Ես դու ես։ Ախ, գիժես ինչ ես անում։ Ուզում եմ հասկանամ, ես հաստատ դու ես, թե էքսպոից բերած ռոբոտա քո կերպարանքով։ Ես եմ, ես։ Գալիս ես հետս, թե գնում ես դասի նստես։ Չեմ հասկանում ինչա կատարվում։ Ոնց ինչ ա եղել, որ մի գիշերվա մեջ փոխվել ես։ Ոչ մի բան էլ չի եղել։ Ուղղակի այսօր մի տեսակ ուրիշ է ամեն ինչ։ Ուզում եմ տենց ուրիշ էլ շարունակվի։ Հասկանում ես։ Ճիշտն ասած, բան չեմ հասկանում, բայց հին աստվածներ շնորհակալ եմ ձեզ։ Ընկերուհուս կենթանի շունչ պարգևելու համար։ Դե լավ, արի գնանք, քանի միտքս չեմ փոխել։ Ո մենք այստեղ չենք, մենք գնացինք։ Գասպարյանին ասես կեսօրից հետո գայի մոտ։ Ռեստորանի դիզայնի հետ կապված բաներ եմ ուզում փոփոխել։ Լավ, իսկ այն նոր գնաց բիստրոն, դրա հետ կապված փոփոխություններ անելու ենք, թե չէ։ Չէ, դրա հետ դու գործ չունես, որ բան պետք լինի, ես քեզ կասեմ։ Լավ, գնամ թե էլի բան կա։ Վարդան, այդ Ալեքի հետ կապված ամեն ինչ ճշտում ես։ Ինչա շնչում, որտեղ է աշխատում, ովքեր են ծնողները, առհասարակ ամեն ինչ, բարձա։ Հա, պարոն Օրիգյան։ Ու շատ ինչ կլինես հանկարծ բան բաց չթողես։ Հասկացա, ամեն ինչ կարվի նենց ոնց որ պետք է։ Հաու են 3 թեփագլխին ոնց ընդունել ես աշխատանքի, տենց էլ հանի ռադարը ու գործից հասկացող մարդկանց բեր։ Եղավ, պարոն Օրիգյան։ Ու շատ ինչ կլինես ամեն աննասունի աշխատանքի չընդունես, թե չէ այդ 3-ի ճակատագրին կարժանանաս։ Հասկացած ես, պարոն Օրիգյան։ Հիմա ազատ ես, բայց երկար սպասեցնել չտաս, ամենաուշը 2-3 օրում այդ Ալեքի շնչածն ու արտաշնչածը սեղանից դրված լինի։ Կլինի։ Հիմա ազատ ես, կարաս գնաս։ Սար, բայց ով է այդ տղան, ինստա, ֆեյս, որտեղ կա նկարը ցույց տուր տենամ, էլի։ Երանի չէր նկար լիներ, գոնե գիշերը քնելուց առաջ կնայա և մուշ-մուշ կքնվի։ Չհասկացա, ոչ մի տեղ չկա։ Չէ, պատկերացնում ես, ոնց որ այլ մոլորակային լինի։ Ասա 21-րդ դարում ա տեսել Instagram-ում կամ Facebook-ում չլինես։ Փաստորեն տենց մարդիկ էլ կան։ Արփ։ Գիտես ինչ մուտքով ես անցավ։ Ահա, այս վտանգավոր է։ Լսի։ Այսօր պապան իմ սիրուն հրավիրել է մեր տուն։ Մտածում եմ դու էլ գաս ու վերջապես տեսնես իրան։ Սար, շատ անլուրջ բան ես ասում։ Բայց ինչի։ Չի կարա իմ ընկերուհին ուղակի գա մեր տուն։ Որովհետև այդ ուղակի չի, ես էլ դու էլ գիտենք, որ ինքը գալու է։ Կձևացնենք, որ չգիտես։ Չէ, Սար։ Լավ էլի արփի։ Կգաս այդ քո աչքով, քո խորաթափանց հայացքով կստուգես։ Կասես, սիրոք լավն է, թե ես եմ սիրուց խելքս թռցրել։ Չգիտեմ,
Գործեր ունես ուրիշ։ Չէ, ազատ եմ։ Դե վերջ, ուրեմն պայմանավորվեցինք։ Դու երեկոյան կգաս մեր տուն։ Համել վերջապես կծանոթանաս, որ հետո իր մասին քո մոտ խոսամ, իմանաս ում մասին է խոսքը։ Լավ, կգամ։ Այ ապրես, շատ լավ է։ Ամել ընթացքում կհուշես, որ պահին ինչ հարց տամ, որ մի քիչ իր մասին ավելի շատ բան իմանամ։ Իր մասին բան ես ուզում իմանաս, պապայիդ հարցրու։ Եթե այդքան մտերիմ են, պապատ պիտի որ ամեն ինչ իմանա իր մասին։ Գիժես։ Տեղից էլ այսօր պապան, որ ասեց մեր տուն հյուրա գալու, այնքան ուրախացա, որ էլ ասելու չի։ Մի հատ էլ հարցեր տամ, կկասկածի։ Հետ էլ կա։ Ոյ օրփի, չես պատկերացնի ինչքան լավն է ինքը, ինչքան շատ եմ իրան սիրում, ուղղակի հրաշքա։ Գիտես չէ, հենց իր մասին եմ մտածում, միանգամից հարսանիքս եմ պատկերացնում։ Սառա, ուր հասար, հետ արի մի հատ։ Ես լուրջ սիրահարված եմ։ Դու լավ կանես չծիծաղես, հա, իմ զգացմունքների վրա։ Ավելավա գնա, ու այսօրվանից որոշի, թե իմ հարսանիքին ինչ ես հագնելու։ Ցնդել ես դու լրիվ։ Այ որ մի քանի ամսից գաս ու իմ հարսնակուրը լինես նորավանքում, այդ ժամանակ այս օրը կհիշես։ Սառ, իմ աղջիկ, չի կարելի այդքան տարվել, դու մի անգամ ես այդ տղային տեսել։ Չի կարելի մի անգամից տենց պլաններ, նպատակներ կազմել։ Հետո, ինչ գիտես, կարող է այդ տղան ընկերուհի ունի, սիրած աղջիկ։ Ինչի։ Դու ինչ-որ բան գիտես։ Չէ, ես ինչ պիտի իմանամ։ Ուրեմն լսի արփի։ Ես թույլ չեմ տա, որ Ալեքը ինչ-որ ուրիշով հետաքրքրվի։ Ու ով փորձի իմ երջանկության իմ սիրու խանգարի, ես կոչնչացնեմ իրան, հասկացանք։ Բարև ձեզ։ Ես պարոն Պրոգնդապետի մոտ եմ եկել։ Ներս եկեք, պարոն Մհերը սպասում է ձեզ։ Համեցեք։ Տղա ջան, պետք չի սենց լարվել։ Ճիշտ է, Գևամ Խորենիչը մի քիչ յուրահատուկ բնավորություն ունի, բայց վստահ եմ իրար հետ լեզու կգտնենք։ Մի լարվի։ Մեր ջան, առավոտ գիշերով խեր լինի։ Բարև տղա ջան։ Խերա, Խորենիչ Ալեքն է, այն տղեն, որ վարորդի գործի համար ասում էի։ Շատ ուրախ եմ։ Բայց այս ժամանակ չունեմ, պիտի գնամ գործի, դուք իրար հետ շփվեք, ծանոթացեք, դու պայմանները ասա Ալեքին, մի խոսքով դուք իրար հետ։ Ոնց կասես։ Դե արեջում։ Ասա։ Նստիր։ Տղա ջան, ասում եմ, եթե դու իրականում չես ուզում աշխատել ու Մհերը քեզ համոզել է բերել, կարող ես հանգիստ ասել, եթե կա այդ տեսակ բան։ Չէ, ինչի։ Տղա ջան, այնպեսի դեմքով ես, ոնց որ ոչ թե գործի ընդունվելու ես եկել, այլ դատարան մահապատիժը լսելու։ Չէ, ինչ մահապատիժ։ Ասում եմ մի լարվիր այդքան, շատ ես լարված։ Հասկացա։ Դե ես քեզ կբացատրեմ մեր աշխատանքի մանրամասները, պայմանները, դու էլ մի քիչ քո անցյալից կխոսես։ Ինչ անցյալ։ Աշխատելու ենք, չէ՞ միասին։ Բայց իմանանք ով ես, ինչ ես։ Դա նկատի ունեք։ Այո։
Հայկ, Լսում եմ պարոն փոխգնդապետ։ Ալեքին ճանաչում ես։ Դավթյանն որ ձեր տուն եկավ։ Հա, իրան։ Գիտեմ, բայց մոտիկ չենք։ Ինչ տեսակ տղա է։ Վատ բան չեմ լսել իր մասին, պարոն փոխգնդապետ։ Թույլ կտաք, պարոն փոխգնդապետ։ Ասա։ Որ Բաքվում ձեզ էի սպասում, Ալեքը մոտիկացավ։ Մի քանի բառ զրուցեցինք, ասաց, որ ձեր մոտ աշխատելու։ Իմ մոտ չէ, խորանի չի։ Հետո։ Ուզում էի ասեի, որ գործի եք ընդունել, նոր եք հետաքրքրվում, կարող է ինչ-որ բան ա եղել։ Չէ, ոչինչ բան, ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի հիմա պետք է, որ ինքը մեզ մոտ աշխատի։ Այդ շատ կարևոր է։ Չէ, Գևորգյան, ոչ մի բաներ չեմ ուզում լսել։ Ես քեզ ասել էի, չէ, որ պապային բան չասես։ Ու ինչ? Որ ասեցի հիմա բան փոխվեց, հումքը ավելի շուտ տեղ հասավ։ Ինձ չի հետաքրքրում։ Ասեցի չի հետաքրքրում, ինչ ուզում ես արա, ապրանքը տեղ հասնի։ Ու ընդհանրապես մեր գործերի մասին հերիք է ինֆորմացիա տաս պապային։ Մի անգամ էլ կրկնվեց աշխատանքից դուրս եմ շպրտելու։ Բայ, աղջիկներիս լավ աշուտ եք եկել։ Որովհետև մենք զգացինք, որ դու մեր կարիքը շատ ունես, Նաստյա։ Ճիշտ էլ զգացել եք։ Մի վարքյան։ Մեզ սուրճ բեր։ Ու դառը շոկոլադ։ Ու դառը շոկոլադ։ Դե ասա տեսնեմ, այդ ինչի համար է այդտեն սրտատրոպ սպասում մեզ։ Վարդան ուր ես ասել։ Ալեքի մասին նորություն կա։ Երբ։ Լավ, քեզ եմ սպասում, արագացրու։ 2 ժամ ժամանակ ունես։ Հələ ոչ մի բան ձեռներից չի գալի, ես ինչ դեբիլներով եմ ես ինչ շրջապատել։ Ապեր։ Սա։ Ինչ կա, ես ինչու ես եկել։ Եկել եմ քեզ տեսնեմ, չի կարելի։ Չէ, կարելի է, ուղղակի զարմացա։ Ամեն ինչ նորմալ, հա։ Հա, ուղղակի եկել եմ այսօր երեկոյան քեզ հրավիրեմ մեր տուն։ Նա ասես ինչա։ Չեք տեսնում, բառարան է։ Այդ հասկացանք, բայց ինչի ես բերել։ Աղջիկներ, ուրեմն դուք գոնե տեղյակ եք, թե հայերենում ինչքան անաղարտ եւ ոսկեղենիկ բառեր կա, որոնց մասին մենք գաղափար չունենք։ Ինչ։ Այն որ հայերենում շատ սիրուն բառեր կան, որոնք մենք չենք կիրառում, ու սխալ ենք անում, որ չենք կիրառում։ Նազ, դու հետ լուրջ ես խոսում։ Իհարկե լուրջ եմ խոսում, հատկապես որ այն բլոգերը մեր հետ պատրաստվում է լայվ անի։ Լուրջ ես ասում, ինչ հավես է։ Հիմա ես Նազ, օրինակ քանի բառ պետք է սովորեմ, որ կարողանամ այդ լայվին մասնակցեմ։ Դե ինչքան շատ ենքան լավ, օրը գոնե պետք է մի 5-ից 10 բառ սովորենք։ Այդքան շատ։ Դե հա, ու աղջիկները անպայման պետք է կիրառենք նաև դա առօրյայում, որ մեր բառապաշարի մեջ ամրանա։ Դու հիմա այսօր որ բառերն ես սովորել։ Դե արդեն ասեցի, անաղարտ ու ոսկեղենիկ։ Այդ երկուսը։ Բայց ինչ ես ծիծաղում, նախ ես շատ զբաղված եմ, հետո էլ օրը նոր է սկսվել։ Դե լավ, եկեք ժամանակ չկորցնենք, վերցնենք, սկսենք սովորել։ Չէ, դուք սովորեք, ես մի հատ գնամ հաշվապահություն գամ։ Դե լավ, որ ասում ես։ Սովորեք։ Լավ Էլիսար, ինչի չես ուզում հասկանաս, որ չեմ ուզում պապայի հետ էլի վիճեմ։ Տարոն խոսք եմ տալիս, այս անգամ հաստատ չեք վիճի։ Այդ դու չպիտի խոսք տաս, այլ պապատ։ Նենց ես ասում, ոնց որ դու սուրբ ես, պապան էլ սատանա։ Դե հա, քո աչքերում ավելի լավ է ես սատանայի կերպարում լինեմ, չէ։ Չէ։ Ես երկուսիդ էլ շատ եմ սիրում։ Ուղղակի ուզում էի անակնկալ անեի, բայց լավ, որ այսպես ստացվեց կասեմ։ Արփին էլ է գալու։ Հաստատ։ Նայ ոնց փայլեց է։
Հա, հաստատ գալու է։ Ուզում եմ դու էլ անպայման գաս, որ միասին շփվեք, խոսեք։ Ու Լավ, Սար, կգամ։ բա շնորհակալություն, բան չկա։ Այ շնորհակալությունը կհայտնեմ այն ժամանակ, երբ որ իմանաս այդ լակոտի հետ ինչ կապ ունի Արփին։ Տարոն ընդամենը մեկ անգամ սուրճ են խմել։ Սարքեցիր հայոց հարցը։ Դու գիտես, որ դու շատ խանդոտ ես։ Մեկ անգամ չէ, Սար, իրանք այսօր էլ են հանդիպել։ Չգիտեիր։ Եթե քեզնից էլ է թաքուն պահում, ուրեմն մի բան հաստատ կա։ Չէ, ես վստահ եմ, որ լրիվ հակառակն է։ Այսինքն։ Դա այսինքն, եթե կարևոր լիներ, Արփին իմ հետ կկիսվեր հաստատ, բայց Արփին նույնիսկ մեկ անգամ այդ տղայի անունը ինձ մոտ չի տվել։ Ինչ մի ամիտ ես, Սարա։ Լավ, այսօր կգաս, կխոսենք, կհամոզվես, որ ես ճիշտ եմ։ Մեր տանես անկյունը շատ եմ սիրում։ Մյուս տեղերում լավ չեմ զգում ինձ։ Ապրես Արուսյան։ Տղա ջան, դու ինչ-որ բանից նեղված ես, թե միշտ ես այսպես լուրջ։ Չէ, նեղված չեմ։ Երևի լուրջ եմ մի քիչ։ Ինչ հարց տվեցի, բոլորը շրջանցեցիր։ Լավ։ Մի բան իմացիր, քանի որ միասին ենք աշխատելու։ Ցանկացած պահի, ցանկացած հարցով կարող ես ինձ դիմել։ Մանավանդ որ ծնողներդ այստեղ չեն։ Լավ, շնորհակալ եմ։ Հիմա մոռացա մի կարևոր հարց տամ։ Դու խմում ես օղի, ալկոհոլ, այսինքն։ Չէ։ Ոնց թե։ Մի որ գնանք միասին խաշուտելու, մի բաժակ էլ հետս չես խմելու։ Չէ, եղամ խորոնիչ, այդ հարցում ես չկամ։ Լավ։ Ընկերուհի ունես։ Չէ։ Հավանած աղջիկ հաստատ կունենաս, երևի։ Երևի կունենամ։ Լավ, էլ հարց չեմ տա մի ամաչին։ Բայց մի վերջին հարց։ Դե քանի որ վարորդ ես աշխատելու։ Ասենք մեքենավարից, երբ որ մեկը դեմտան շնորհք կտրում է, առանց թարթիչի գիծա փոխում, կամ վերջին պահին է թարթիչ միացնում, հայոյում ես։ Չէ, այս բաներին թեթև եմ նայում առհասարակ։ Այդ ժամանակ երգում եմ։ Ոնց որ թե իրար լավ հասկացանք, չէ։ Ճիշտ է, ես մի քիչ մեծ եմ քեզանից, բայց ոնց որ մեր դասարանցի լինես։ Տենամ այսօր ինչքան փող ես աշխատել։ Այսքանն է։ Հա։ Ձեր ես առնում, մնացածն է։ Ինչ մնացած։ Այսօր ինչքան եմ աշխատել։ Ես երեք տեսա թե դու ինչքան փող ես աշխատում։ Մի խափի, ինձ ասա, որ այսօր այսքանն է, բա մնացած փողերն ուր է։ Ասում եմ, չկա։ Էսա։ Եթե դու այդ փողերն ուրիշ բան ես առել, Ռոզան քեզ կսպանի։ Մա դու իմ մասին ես մտածում, թե մտածում ես, որ Ռոզան քո վրա կբարկանա, որ այսքան քիչ ես աշխատել։
Քիչ խոսա, հա։ Արի գնանք տենանք անին ինչքան փող է աշխատել։ Ռոզան ասաց այսօր շուտ գնանք տուն։ Թույլ կտակ բան փոխել։ Անի Նորիկյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն փոխգնդապետ, մայոր Սահակյանն է։ Պարոն գնդապետին շտաբ նախարարություն կանչեցին, խնդրեց ես ներկայացնեմ։ Մեզ հետ աշխատելու։ Նոր է տեղափոխվել մեր զորամաս։ Դե, բարի գալուստ մայոր Սահակյան։ Շնորհակալ եմ։ Դե նստեք, շփվենք, ծանոթանանք։ Մոծիկ։ Ալեք։ Բարև։ Լևոնի մոտ ես գնում։ Ահա, այսօր դուրս է գալու տեղից գնատուն, եկել եմ օգնեմ տանը։ Հա, լավ ես անում։ Դե ես էլ կօգնեմ իրերը հավաքել։ Շատ լավ։ Ասեմ, որ դու քո ներկայությամբ Լևոնի տրամադրությունը փոխում ես։ Ու դեպի որ կողմ։ Իհարկե դեպի լավը։ Դե հուսամ շուշուտ կայցելես Լևոնին։ Հա, իհարկե։ Մենք վաղուց արդեն լավ ընկերներ ենք։ Համել դե անհանգստանում եմ, որ մենակա լինելու։ Դեպ ասեմ, որ Լևոնը մենակ չի լինելու։ Դե մի որոշ ժամանակ հաստատ ես եմ Լևոնը ստանը ապրելու։ Շատ ավելի լավ։ Դե նկատի ունեմ, որ մենակ չի լինի Լևոնը։ Ես էլ դե կգամ հաճախ, որ օգնելու բան լինի, օգնեմ։ Իդեպ առավոտվա հանդիպումը լավ անցավ։ Պատկերացրու, որ սպասվածից լավ։ Շատ ուրախ եմ։ Արփի, մտածում եմ կարող է վաղը տեսնենք, եթե իհարկե ազատ ես։ Արի նախորոք չխոստանամ ժամի հետ կապված, բայց օրվա մեջ որ զանգես, կասեմ։ Շատ լավ։ Բարի երեկո տիկին Նազի։ Ընտանիքի անդամները տանն են։ Միայն ձեր հայրը, մյուսները դեռ չեն եկել։ Լսի ամուսնուս մոտ մարդ էր գալու եկա։ Հա, բա ոնց եկավ, հետո գնաց։ Մարուս, բա ինչի՞ չես կանչել։ Դե դուք արդեն գնացել էիք։ Հա, ճիշտ է։ Բայց ես հատուկ ձեր համար լուսանկարել եմ նրան, որ ձեր աչքով տեսնեք ով է։ Արուս, աչքերից չեմ հավատում։ Դու այդ ամեն ինչի ինքնուրույն ես մտածել։ Հա, բա ոնց տիկին Նազի, դե դուք տանը չէիք, ինձ ելով պետքա գլխի գցեր։ Ես քեզ շնորհավորում եմ, Արուս, դու սկսել ես ուղեղդ աշխատեցնել, դուր տեսնեմ։ Բայց դե բացի Արուս։ Հարուս ջան, դեմքը չի երևում։ Ոնց չի երևում։ Ոնց չի երևում, տես չի երևում, Արուս ջան։ Մի նկար ինչ է, որ չես կարողացել անես։ Հարուս, ես էլ ժամանակից շուտ ուրախացա, ոնց անօգուտ եղել ես, տենց անօգուտ մնացել ես։ Ոչինչ որ չի երևում, տիկին Նազի, ես Ինչ։ Ես։ Արուս, ոնց որ քարի դարից լինես։ Մի հատ նկար ինչ է, որ չես կարողացել անել։ Քո փոխարեն ուրիշ մի ճարպիկ, երիտասարդ մեկը հիմա ամեն ինչ արդեն արել էր։ Այդ իմ հեռախոսից է որ լուսանկարել լավ չի ստացվել, տիկին Նազի, բայց դուք Արուս, հերիքա, քեզ փոխելու ժամանակն է ու մի վիճի։ Ինձ ժանգոտած աշխատող պետք չի։ Ոխր տիկին Նազի։ Ինչ տիկին Նազի։ Հերիքա արդարանաս, փոխանակ ասես կներեք տիկին Նազի, սխալվել եմ տիկին Նազի, պատահական է ստացվելի վերջո տիկին Նազի, անիմաստ արդարանում ես։ Ես չեմ արդարանում, ուղղակի ուզում եմ ասեմ, որ ես գիտեմ ով է այդ մարդը ու ինչի համար էր եկել։ Ոնց գիտեմ։ Բասը ես էլ իմանամ։ Դե ուզում էի, փորձում էի, բայց թույլ չէիք տալիս։ Հիմա թույլ եմ տալիս, ասա։ Այդ մարդը աշխատանքի համար էր եկել։ Ինչ աշխատանք։ Որ Գեղամխորենիչի մոտ վարորդ աշխատի։ Այդքան բան։ Հա, տիկին Նազի։ Արուս, բա ինչ ես մի ժամա գլուխս արթուկում։ Գնա թեյ բեր։ Մեկա դու թեյից բացի ուրիշ ոչինչ պատրաստել չես կարողանում։ Գնա։
Երեխեք ջան, ես եկանք։ Ասել էի շուտ գանք։ Որովհետև Ռոզան չի ուզում, որ դուք դրսում երկար մնաք հիվանդանաք։ Տեսեք ինչ լավ բաներ առա Ռոզան ձեր համար։ Ճաշ եմ եփել, որ 2 օր ուտեք։ Սոված եք, չէ՞։ Հո։ Ես էլ եմ սոված, ես էլ։ Դե այսօրվա աշխատած փողերը տվեք, մինչև ճաշը լցնեմ։ Էս աման է։ Էս վերջերս դու շատ քիչ փող ես բերում։ Այդ հեչ լավ նշան չի։ Տվեք։ Լուսե դու։ Էս ինչ է։ Էս աշխատել։ Լուսե դու հեչ իմ հույսերը չարդարացրեցիր, հա։ Դու արդեն այսօր պիտի ահագին փող աշխատած լինեիր։ Կարող է պահել ես։ Ուղղակի այդ փողերը։ Ինչի լեզուդ կուլ տվեցիր, խոսա։ Հուսամ մեր համատեղ աշխատանքը լավ կստացվի։ Ես վստահ եմ, որ շատ լավ կստացվի։ Այստեղ կարևորը պատասխանատու ու նվիրված աշխատանքն է։ Եթե այս հատկանիշներով օժտված եք, ուրեմն հաստատ կստացվի։ Լավ զարմանում եմ։ Այդ երեխեն ուր կարար գնար, որ մի ամբողջ ոստիկանություն մանա գալիս ու չի գտնում։ Չգիտեմ, լավ, չգիտեմ, խելքս չի գտնում։ Ախր ոչ մեկի ոչ ճանաչում է, ոչ էլ գյուղ է գնացել։ Մեղակ ես Տեր Աստված։ Նազիկ, գիրք ես կարդում։ Պապչան, բայց ինչ ես զարմանում։ Ես մենակ գիրք չեմ կարդում, բառարան եմ կարդում։ Արփի, բարի խոսենք։ Տարոն ես այսօր Սարայի հյուրն եմ ու չեմ ուզում իր օրը փչացնեմ, նենց որ չսկսես, լավ։ Դու գիտես որ։ Չգիտեմ ու չեմ ուզում իմանամ ու դու ինձ այս վերջերս այնքան ես նեղացրել, ընդհանրապես քեզ չեմ ուզում լսեմ։